Տելեգրամյան խաբեություններով բլոկած հերթական հեռախոսն էր բերել iPhone 13։ Հետևորդներ ջան, հեշտ, մատչելի ու անվճար տարբերակ գոյություն չունի կոդից բացման, մանավանդ եթե ձեռքինդ iPhone է։ Այս մոդելի համար հաճախորդը վճարեց 55,000 դրամ։ Պատվեր կատարեցինք, հեռախոսը օֆիցիալ բացվեց, տևեց մի քանի ժամ, որը վիզուալ ձեզ ցույց տվեցի, երբ սկսեցինք, երբ ավարտեցինք։ Որից հետո հեռախոսը կմիանա նորի նման, էլ ոչ մի iCloud ու տվյալ մեզանից չի ուզի, ոնց որ խանութից գնված նոր հեռախոս է, որից հետո կարելի է ակտիվացնել ու օգտագործել նորի պես։ Եթե դուք էլ նմանատիպ խնդիրներ կունենաք, կապնվում եք մեր հետ, բայց նախ եւ առաջ հաշվի եք առնելու, որ ինչքան մոդելը բարձր, այնքան ավելի շատ ենք վճարելու այդ հեռախոսը մաքրելու համար։ Ինչ, եթե հավանեցիր, լայքը չես մոռանա, նշեմ նաև ամենակարևորը, որ այս ամեն ինչը կարելի է անել հեռահար տարբերակով, այսինքն հեռախոսը մոտեցնելու, բացելու, քանդելու կարիք չի լինի։ Իսկ ես կխնդրեմ լայքել ու տարածել այս վիդեոն, որ մարդիկ լինեն իրազեկված ու պաշտպանված ու խաբեության զոհ չդառնան։ Մենք աշխատում ենք Գյումրիում, Շահումյան 208 հասցեում։